Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, հունիսի 4-ին Հայաստանի ամենաշքեղ ռեստորաններից մեկում կայացել է Գալուստ Սահակյանի թոռնոհիների Ժակլին Սահակյանի հարսանյաց հանդեսը։ Համացանցում տեսանյութ է տարածվել, որից հետո ամբողջ համացանցը խոսում է Ժակլինի սկեսուրի, երիտասարդ և գեղեցիկ տեսքից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Hey! Hey! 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 H